Ժողս բարի օր, այսօր նկարում ենք Բրավլի վիդեո, որտեղ մենք պետք է 100 օրում հասնենք 100 000 հաղթանակ։ Օր առաջինն է այսօր։ Ժողս երեկվա նվերներից ուլտրա յաշիկը բացել եմ ու ինձ տվել է Նիտայի լեգենդարնի սկինը։ Ու սենց ենք անելու, ժողովուրդ ջան։ Պետք է ամեն վեճը սկզբից մինչև վերջ փորձենք պրայմ հանել։ Ասենք Շելիով եմ խաղում, պետք է հանեմ պրայմ, հետո անցնեմ հաջորդին։ Բայց այդքան վստահ չեմ, դրա համար որ ուրիշ վեճերով է խաղում, այդպես չմտածեք, էլի Ռաֆի իր ասածը չարեց։ Ժողս չմոռանանք լայքել ու բաժանորդագրվել։ Դեռ չկանք իմ ասած շեմին, բայց կկարողանանք։ Հասնում ենք 50 բաժանորդ և 50 լայք։ Եթե հասնենք 50 բաժանորդ, ինձ թվում է կկարողանանք լայվեր անել։ Այնպես որ լայքեք ու բաժանորդագրվեք։ Ժողս, ես որ ուրիշ բլոգերներին նայում եմ, ես Instagram եմ էլի միշտ նայում։ Ես որ ուրիշ բլոգերներին նայում եմ այս չելենջները անելուց, կոնտենտի համար ասեցի ես էլ նկարեմ։ Այտենց։ Բայց ասենք ուրիշ բլոգերներ, ասենք իրանց մոտ 36-րդ օրն է, բայց արդեն 45 000 հաղթանակ ունեն։ Ու եթե կարողանանք այդ չելենջի այս ակաունտով անել, չխոստանամ, բայց կարող է այս ակաունտը լինի իմ մշտական արդեն։ Էսի իմ երկրորդ ակաունտն է, որտեղ որ անելու ենք 100 000-ի չելենջը, 100 000 հաղթանակի չելենջը։ Տեսնենք։ Ունեի 402 հաղթանակ, այս ինձ թվում է, չեք նեղանա, չէ, ժող ջան, որ ասենք 400 հաղթանակ հանել եմ։ Տեսնենք։ Կոմենտներում գրեք, ձեր կարծիքով կկարողանանք հանել այդքան հաղթանակ, թե ոչ։ Եթե չկարողանանք, կգրեք չէ, ու կողքը կգրեք քանի հաղթանակ կհասնեմ, եթե չէ։ Հիմա այստեղ առաջին օրով տեսնենք ինչքան հաղթանակ կհասնենք։ Ամեն օր պետք է մինիմում 1000 հաղթանակ, որ կարողանանք չելենջը կատարել։ Այսինքն կարելի է ասել ամեն վեճի վրա մի օր պրայմ հանել։ Օգս, հեսա դառնում է մեր Շելին բրոնզ։ Անվճար նվերներից երեկվա Ջե Յոնգ եմ հանել, անվճար տվել էր էլի։ Ու դրանով էլ ենք խաղալու անպայման։ Այս վիդեոյում մոտավորապես կփորձենք 2000 հաղթանակ հանել։ Որպեսզի հաջորդ օրը չհուսահատվենք։ Ամեն օր պետք է փորձենք 2000 հանենք, որ հաջորդ օրը մի քիչ հանենք, անպայման 1000 պետք չլինի էլի հանել։ Ու այդպես։ Ժողս, այսօր պետք է մեր վիդեոն նկարվել իմ ընկեր Գոռը, ով որ հետևում է այս ալիքին, կիմանա։ Բայց ինքն էլ է պատրաստվում վիդեոյի։ Կնշեմ իր ալիքը այստեղ։ Կմտնեք, անպայման կբաժանորդագրվեք։ Ու իմ մյուս ընկերոջ Արմանի ալիքն էլ կնշեմ։ Ինքը այդպես վիդեոներ շատ չի գցում, բայց ամեն դեպքում մեր ալիքում նկարահանվում է։ Հենց որ իր ալիքն է կնշեմ, բաժանորդագրվեք։ Ժողս, երեկվա ասածս կներեք, որ չեղավ Standoff-ի վիդեո չնկարեցի։ Մի քիչ խառն էի, էլի։ Բայց այսօր փորձենք նկարել երկու հատ Standoff-ի վիդեո, երեկվա տեղն էլ զբաղացրած։ Ու այսպիսով մենք դարձանք Շելիի վրա բրոնզ, ու ստեղ արեցինք լիքը կվեստ, կվեստ չէ, էլի ինչ որ բան էր։ Ու այսպես դառնում ենք ուղիղ 250 հաղթանակ, նվերներ օրվա բացենք, տեսնենք ինչ կընկնի։ Օ, էսի մեծ։ Տեսնենք ինչ կտա։ Օ, տեսնենք ում վրա։ Ջե Յունգի։ Էլի կա։ Տեսնենք հիմա ում վրա կընկնի։ Վեսին պիտի ու էլի սովորական նվեր։ Այստեղ վերցնում ենք 2400 կոպեկ, որտեղից հենց հիմա կբացենք մեր նվերները։ Անպայման մեգա յաշիկը ու խաոսը կբացենք ամենավերջում։ Հիմա բացենք Star Drop-ը։ Ոչ մի նորմալ բան։ Այստեղ էլ ոչ մի նորմալ բան։ Հիմա կբացենք խաոսը։ Ոնց որ նորմալ բան, նորմալ բան։ Սովոր խետքի։ Չէ, նորմալ չի։ Իսկ հիմա կբացենք մեգա յաշիկը։ Տեսնենք, 9։ Իսկ տեսնես Բրավոլեր կամ սկին կտա՞։ Թե սենց անբախտ, սենց անբախտ գնացինք կորանք։ Ու այսպիսով մեր նվերները ավարտվեցին։ Վերցնենք այստեղի նվերները։ Ժողս, այսօր փորձելու ենք հասնենք 1000 հաղթանակ, որպեսզի բացենք բաֆի։ Ու ես շատ եմ ուզում հանել Ռիկոյի բաֆիները։ Ժողս, եկեք, չնայած չէ, ուզում էի ասեի Շելի լեվելները մի քիչ, մի հատ սմայլիկ դնենք ստեղ, որ ամախայ վերջում, եթե իհարկե ունենամ, ունեմ։ Ստեղ ինչ կարելի է դնել։ Սա, սա և սա։ Սպրեյներից շատ սպրեյ չունենք։ Այսքան էլի ժողս։ Անցնենք խաղին։ Ինձ թվում է ժողս, հեսա այս խաղից հետո մի հատ կվեստից բանը կփոխեմ։ Ինչքան է որ ասենք 60,000 հավաքել եմ, մի քիչ կարճ ասած արժանի կվեստ չի։ Այստեղ Ռիկոյին սպանենք, ուլտին էլ սպանենք։ Այստեղ տեսնում ենք Բիբին, ով որ ոնց որ նուբ լինի, սպանում ենք։ Ու ժողս չհարցնեք, միշտ էս անվանս վերջում 90։ Հիմա կհարցնենք Ռաֆ ջան, ինչ ամեն խաղի վերջում ասենք, որովհետև մենակ ստեղ եք հանդիպել, բայց իրականում ժող, որ ուրիշ խաղեր է խաղանք, դուք կտեսնեք իմ բանը, անունը ոնց է։ Բոլոր խաղերի անունը պետք է լինի Ռաֆ 2016-90, Roblox-ինը, Clash of Clans-ինը։ Տես խաղեր հələ որ հետո կխաղանք։ Այստեղ ունենք նանո փավերներից ու 8 բիտինը ու Շելինը։ Եկեք տեսնենք ինչ ունենք։ Ջե Յունգը էլի ոնց որ ունի, հա։ Օ։ Ոնց ասի անենք։ Պարզա, պարզա։ Ինչ էինք ուզում անել, ժողովուրդ ջան։ Տես, հիշեմ ասեմ։ Մենք մինչև այդ մտնենք մի հատ խաղ։ Ա, չէ, ճիշտ է, հիշեցի, ուզում էի կվեստը փոխեի, ուրիշ բան։ 20 հոգու խփենք։ 20 հոգու խփելը ի՞նչ ա, ժողովուրդ ջան, մի 5 խաղում կկարողանանք անպայման խփել։ Չեմ հասկանում, խիա, միանգամից իմ կողը են գնում մեկը։ Որովհետև էսի ունի մի 8000 կյանք։ Ես միշտ ասում եմ, որ մի 80,000 կյանք ունի, բայց դե վիդեոյի մեջ սխալը չասենք։ Ասենք, որ ունի 8000 կյանք։ Եվս այստեղ այսենց կանենք, այսենց երկուսին էլ կսպանենք, կհավաքենք էներգիա։ Ժողովուրդ ջան, կոմենտներում գրեք ուրիշ ինչ խաղեր խաղամ ընկերներիս հետ, բացի փողերով խաղերից։ Minecraft կկարողանանք, բայց բանը, Minecraft-ը պետք է գնանք իրար տուն, որ խաղանք։ Չնայած ես մենակ կխաղամ Minecraft։ Փողերով խաղերից Minecraft-ից բացի ուրիշ խաղ չենք կարա խաղանք, ժողովուրդ ջան։ Այսօր գրեք։ Մնացած ինչ խաղ ասեք, կխաղանք։ Այնպես չլինի էլի, ոնց որ էլի վիդեոներից մեջ էի ասում, այնպես չլինի։ Բոլոր բաժանորդների խաղերը խաղանք, բայց մեկինը չխաղանք։ Ու դուք պետք է ձեր ասած խաղերով օգնեք կոմենտներում, ինչպես խաղալ, եթե իհարկե այդ խաղալու ձևը ես չգիտեմ։ Ատենց այ սա խաղերը չէ էլի, ժող ջան, որ գիտեմ ինչ ա։ Այստեղ 5 հոգու խփել ենք, արինք երկու հատ կվեստ, որից կբացենք հենց հիմա մի հատ միֆիկ։ Ինձ թվաց մի հատ էլ ենք միֆիկ բացելու, երկու հատ միֆիկ իրար հետևից, բայց ոչ։ Այստեղ տալիս է սովորական սպրեյ, ժող ջան։ Դա 500 սրանցի 500 XP ա տալիս, ու ասենք Star Drop։ Red key։ Եկեք գնանք վերջապես կվեստը անենք մեր։ Այստեղ վերցնում ենք սվեղ Red key։ Դինամայք վերցնենք։ Շնորհավորում եմ, ունենք մենք արդեն դինամայք։ Եկեք դինամայքով էլ հենց խաղանք։ Այստեղ տեսնում ենք էլի դինամայք։ Այստեղ Գրիֆին ենք տեսնում, հենց հիմա մեր դիմաց, ում որ հեսա կսպանենք։ Ժող ջան, այս ավտո ուդարները պետք չի անել։ Ձեզ որպես խաղացող ասեմ, այս ավտո սենց հավայի որ սխմես, չի լինելու, դու պետք է հենց վրե տանես, եթե իհարկե քեզնից հեռու է, վրե տանես, որովհետև հաստատ գալու է վրեդ։ Տենց անես, որ հենց ճամփին գմփա։ Այ այսպես։ Հա, չէ, լավ եկավ էս կողմ։ Նայեք, ժող ջան, ավտոուդարը ոչ մի բան չի անում։ Այ այսպես, գմփա։ Մելոդի ջան, կարող ա սա խաղը ընկնե հետևից։ Երկուսին էլ մինուս մի հատ սուպերով։ Եկեք գնանք տպը լինենք այս մի կողմը։ Այստեղ տեսնում եմ Դարելին և Լեոնին։ Դարելին հեսա կխփենք։ Այն կողմ, այն կողմ, այն կողմ Լեոնին։ Դարելը կարողանում է փախնել, բայց այնպես, այնտեղ։ Չէ, ժող ջան, դինամայքը մի քիչ դժվար է։ Այդտեղ Դարելին։ Դարելը պրոստը քշեց վրես։ Հիմա էլ թե հասկանանք, որ կողմ են գնում իրանք։ Գնաց։ Երկուսն էլ խփացին։ Ու չգիտեի ոնց կարողանում էի մարդկանց խփելուց հետո շարժվել։ Ու այստեղ կվեստ ունենք, որ կվեստի նման բան, որտեղ պետք է խփենք 39 հոգու կտա 1000 XP։ Ու էլի կվեստ ունենք, որ պետք է 10 հոգու, 20 հոգու խփենք, Ժողջ ջան։ Ու կտա 1500 XP ու 3 հատ նանո դրոպ։ Նենց որ լավ ա լինելու։ Այնտեղ մի անգամից տեսնում եմ Սկուիկին, այստեղ դիմացը սենց տեսնում եմ Սկուիկը, Իվին եմ տեսնում։ Այնտեղ խմբած Իվը, Սկուիկն էլ կարող է գմփած։ Դինամիկի լավ է այն է, որ կարող է մարդկանց պատի հետևից խփի։ Ոնց որ Սիրիուսը, ոնց որ բոլոր վեշերը համարյա։ Ժողջ ջան, այս նոր բագը տեսել եք, այս Ռիկոյի բաֆի, որ դնում ես պատի մեջից կարող ես մարդ խփես։ Դարել է լրիվ պատի մեջից խփող վեշ։ Կամ չեմ կամ մինչև հիմա չջոկի այն բագը, որ այդ բաֆի վրա ուդար ես անում, թե ոչ այդպես բան չկա, աչքից է երևացել։ Բանը, ասենք ինչ որ մեկը գալիս է հետի գմփսնում է, միանգամից սաղ շարիկներով թռնում է։ Մի 40 հատ շարիկ թռնում է ուղիղ վրեն։ Այդ էլ մի հատ կոմենտներում կգրեք։ Ժողովուրդ, այս վիդեոն մի քիչ երկար է լինելու, որովհետև պետք է գոնե 1000 հաղթանակ այսօր հանենք։ Թե չէ, իմ ասածի հակառակը կլինի ու պետք է մի օրում հանենք 2000 հաղթանակ։ Այնտեղ Նիտան ու Տիկը ոնց որ իրար ուտելուց ելնեն։ Վերջ։ Քանի հոգի ենք խփել այս խաղում։ 4 հոգի։ Պետք է 6 հոգի այս խաղի մեջ խփենք, որ միանգամից երկու կվեստերը լինեն։ Տեսնենք արդյոք կկարողանանք, թե պետք է մի խաղ էլ խաղանք։ Այնտեղ միանգամից տեսնում եմ ամենաքիչ կյանքովին, որը հենց հիմա ինձ է ուզում խփի, բայց ինքն է մեռնում։ Մի հոգու խփինք, Սենդիին եմ այնտեղ տեսնում։ Այսենց։ Ժողջ ջան, տես այս Սենդիի հետևից հիմա հավես չունեմ ընկնելու, տենց սաղ կողմերը ֆռալու։ Ժողջ ջան, սաղ հետևիցս ֆռում են։ Այստեղ Ժողջ ջան, անիմաստ սուպեր կորցրինք։ Վերջ ժողովուրդ ջան, Սպայկն է մնացել ու Սպայկն էլ ճրագեց։ Տեսնենք արդյոք քանի հոգու ենք խփել։ Հնենք ընդամենը 4 հոգու։ Վերջին խաղը ու այս կվեստը անում ենք։ Ժողջ ջան, այդ Սենդի ոնց որ պոչս էլ էր, ուր գնում էի, հետևիցս գալիս էր։ Ինձ իրա հետևից էի շեղվել ու չկարծա խփեմ տենց էլ։ Այդտեղ տեսնում եմ մի հատ Շելի, ում որ արդեն հասկացել եմ, որ կողմ ա գնալու։ Դե որ կողմ կարար գնար, եթե վրես չգար։ Ժողտը անցնես Շելին։ Իմ արև, մտածում եմ Շելին չէր մեռնի։ Այն այնտեղ կուլտին ենք սպանում։ Ժողջան, սաղ պուչս են դառե։ Վայ, էս տիկի սուպերի։ Այստեղ Օրենին ենք փորձում սպանել։ Տիկին սպանենք, քանի սուպերով չի քշել։ Ժողս մեռանք, ասա որ 2 kill արել եմ։ 2 kill։ Չելում ենք 2500 XP-ով։ Ընտրենք էքստրա ահավոր մեծ ժող ջան։ 7 հատ, 6։ Այստեղ էլ ընկնում ա մեզի էլ Պրիմոյի վրա։ Այստեղ էլ ընկնում ա Բուի վրա։ Էս ինչ ա։ Օ, էլի ա ընկնում կուլտի վրա ու էս մեկն էլ ընկնում ա Դինամայքի վրա։ Այստեղ բացենք լեվելները։ Էպիկ։ Ուստեղ օրվա նվերներն են արդեն բացվել։ Այստեղ ոչ մի մարգատ կարճ ասած չի ընկնում։ Էսի արդեն վատնա, չէ։ Էսի վատնա։ Այստեղ խնդրեմ այսի և այս։ Օ, էսի մեծ ա այս։ Օ, արդեն ընկնում ա։ Ու Ռիկոյի վրա, ու մարգատ տեսնես կընկնի։ Ընդամենը մի հատ այսքան մեծից։ Մեծ էլի, տեսնենք ում վրա կընկնի։ Ես շատ եմ ուզում Շելի լեգենդարնի սկինը։ Ժող ջան, էսի մալիքի ամենա, ոնց ասեմ, ամենաերկար վիդեոն ա, ստեղ 6 հատ ունենք։ Star drop-ները ամենավերջում։ Ախր մի քիչ երկար ա տևում վիդեոն, մի քիչ ուրուն ա շատ երկար տևել ա վիդեոն։ Տեսնենք ստեղ հարազեկյանք չեն կարա։ 80 հաղթանակ։ 500 կոպեկ, 1500 XP։ Հաջորդն էլ ա նույն բանը, այսօր նորմալ ա։ Ստեղ ժողս մի վայրկյան մի հատ արագ մտնեմ երկրորդ ակաունտս։ Մի հատ տես նվերներս վերցնեմ, տեսնեմ ինչ կա։ Ու հետ մտնենք էս ակաունտ։ Ոչ մի նորմալ բան։ Օ, ստեղ 5 դոլարով, 6 դոլարով 300 գեմ անվճար։ Ստեղ ոչ մի նորմալ նորություն։ Ստեղ նոր բաներ են ավելացել։ 7200-ով, 7100-ով, ու էս ինչ ա։ 1100, առնում ենք էս, առնում ենք էսի։ Պրեմիում սկին, մեգա յաշիկ, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, 0, ու ոչ մի բան։ Ստեղ սուշի ունենք, 4, ու սկին ա մեկը։ Երեք սկինն է։ Աշի սկին, epic, normal է։ Ստեղ դրա box, որից տալիս է 11։ Մարգատ, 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 մարգատ։ Այս հաս մարգատ չէին գնելու։ Բրոկի սովորական Հավայի սկին։ Չարզը, ժողջը, չարզը, չառնենք, չարժը։ Вообще չարժը, вообще։ Ստեղ ունենք 75,000 ընկեր, ովքեր որ խայ մեջ են, վերցնենք ես։ Ժող ջան, 5 րոպեից լրանում է 30 րոպեն։ Հենց դառնա 30 րոպե, ուղիղ ժող ջան։ Ուղիղ 30 րոպեից կանջտենք, որ շատ երկար չտևի վիդեոն։ Իսկ հիմա կխաղանք շատերի կողմից սիրած, շատերի կողմից չսիրված Նիտայով։ Այստեղ ոչ մի ուրիշ բան չունենք։ Չէ, կխաղանք էլ Պրիմոյով։ Այստեղ բոլորի վրա էլ ունենք ուժը 11,000 մանուշակագույն բաներից ու 14,000 կոպեկ։ Իդ ամառ, ինչ ամառ անունը իմ անեղ։ Ստեղ Շելին ենք տեսնում։ Մենք հենց հիմա կսպանենք։ Սուպեր հավքինք, բայց չենք թռնի ոչ մեկի վրա, հələ որ։ Հենց ենք խփում։ Հալալա բրոքին գալիս է վրես, այնտեղ թռնենք այստեղ։ Անգամից երկու հոգու տեսնում եմ։ Այդ երկու հատ կվեստ կա, երկուսն էլ ասում է 80 հաղթանակ բարձր հանի։ Այ դրանք կանենք ու կանջտեմ վիդեոն։ Օ, ստեղ Շելին տուպիկ ընկավ, ստե Բուլն էլ ա տուպիկ ընկեն հենց, հա։ Երկուսն էլ տուպիկ են ընկել։ Այսենց։ Բուլի վրա ինձ թվում է իմաստ չկա թռնելու։ Ուրա ֆարմինգ։ Շուտ ջան, այնց անուններ են ընտրում, որ մարդ մի անգամ նայում է, ինքն էլ է զարմանում, սենց անուն ոնց կարելի է ընտրել։ Այնտեղ Ռիկոյին եք տեսնում, թռնում ենք նրան։ Ուզում եմ ջոգեմ որ կողմ է գնում, որ այդ կողմ թռնեմ։ Ուղիղ ճիշտ կողմ, այստեղ ունենք Ռիկոյին, պլյուս 13 հաղթանակ, 16։ 2 րոպեից լրանում է 30 րոպեն, շող ջան։ Բայց արժե, այս կվեստերն էլ անենք, նվերներն էլ բացենք ու արդեն վիդեոն անջատեմ։ Կարճ ասած, ջող ջան, այս ակաունտի մեջ, սենց ասած, նոր երազանք։ Նոր ապագա, նոր երազանք, 100,000 հաղթանակն ա որը։ Այնտեղ տեսնում ենք Բազին, ով որ ցնդել ա, կայնել ա տելեպորտի վրա, տելեպորտել է ու կայնել է տելեպորտելի վրա։ Ժող ջան, էսի հեչ։ Գոռնա, բայց դե վիդեոյի մեջ չի կարա խախտի կանոնները։ Այստեղ պրոստը էս բաստրա ինչ հա ուտում ա։ Like, what? What? Այնտեղ տեսնում եմ ոնց ա Սկուիկն ու Պեմը, կարճ ասած, իրար հետ խաղում, չեմ հասկանում։ Ասենք, որ խաղը ջոգում է, ասենք, սա խաղին կրում եմ։ Փոխել նպրովների դեմքսի, ասենք, որ կարողանամ, ասենք, մի քիչ դժվար էլի, ավելի նուբերի հետաքցում։ Մեկը պարում է մեկի հետ, մեկը սես տեղը տպեի վրա տպեի ալում, այդ տպեի բանի վրա կայնում է։ չեմ հասկանում մինչև հիմա։ Ասենք մտքերիդ ինչ ա գալի, որ անում եք էդի, ասենք։ Տեսնենք։ Ջո ջան, ասում 30 րոպեն անցավ։ Բայց դե վիդեոն չեմ անջտում։ Ոստեղ պրոստը օկոյաշար ա։ Մարև կվեստը, նախորդ կվեստը որ արին, Էլ Պրիմոյով քիչ արեցի, մարև մանավանդ էս խաղը։ Էս իրեք հոգուն ես եմ խփե։ Հեսա գնանք տենանք, էլի պարում են։ Նե, նե։ Ֆենգը մի հատ ուդարա անում ասականներ էս ախպերս, այտենց, յանի սպանում եմ էլի քեզ։ Նշան ա տալիս։ Իմ արև։ Ուր է քարա։ Չեմ ասի, է բոտեր են։ Էկ ասեմ բոտեր են, չեն կարա ջոգեն, որ խոտերի մեջ կարան պահկվեն։ Նենց որ սաղ աշխարհով ֆրանկ մարդ չտենանք։ Нет моей проблемы։ Ժող ջան։ Էսի նախավերջին խաղն ա հուսամ, ուրտեղ որ մենք մեր կվեստը կանենք։ Ու այս ակաունտից մեջ Brawl Pass ավելի շատ ա լցված, քան իմ սովորականը։ Որովհետև ես շատ Brawl չեմ խաղում։ Ես ավելի շատ պատրաստում եմ վիդեոների, որպեսզի գցեմ։ Այսօր գցելու ենք երկու հատ Standoff։ Հուսամ գցելու ենք PUBG։ Այսօր այտենց շատ վիդեոներ չեմ կարա էլի նկարեմ, ժող ջան։ Բայց ասենք արդեն անհետաքրքիր ա դարձել ամեն օր ինչ-որ խաղ նկարել։ Այսօր կամ վաղը Roblox-ի վիդեո դուրս կգա։ Չէ, ժող ջան, վաղը обновление, վաղը обновление-ն ա։ Այսօր լիմոններ ծախելու խաղով գիտի, էդ կխաղանք։ Վաղը կնկարեմ վիդեո, որտեղ որ խաղում եմ Plus One Keyboard Escape-ի обновление-ն։ Ու էդ վիդեոն կգա կիրակի օրը։ Ստեղ ոնց որ չի կարա լինի, Կարլը կայնում ա տելեպորտի վրա։ Ժող ջան, չջոգի դաժե որ վերջին մարտն ա։ Այսի վերջին խաղն ա, կվեստ անենք, վիդեոն անջտեմ, պատրաստվեմ հաջորդ խաղերի նկարահանումներին էլի։ Ժող ջան, հələ որ ես որ օրը որ նայում եք վիդեոն, այսօր ամսի 3-ն ա հուլիսի, հենց այսօրն է նկարում եմ։ Նույն օրը նկարում եմ, նույն օրը գցում եմ, ժող ջան։ Հələ որ ասենք եթե ինչ-որ նորություն եղավ Brawl-ում, ես էդի կնկարեմ, օրը կասեմ կգցեմ, չնայած դուք կիմանաք էլի, այնտեղ բերում ա քանի օր առաջ երբ։ Հենց այդ օրը գցում եմ, որպեսզի դուք էլ ասենք մի օրով նորությունները կարողանաք վերցնել։ Մի օրվա նվերը։ Այստեղ մնաց վերջին մարդը ու վիդեոն անջատում եմ, որպեսզի պատրաստվենք հաջորդ խաղերին։ Ես այնքան դիկուտի։ Ես հիշում եմ այս վեշը իմ դեմ խաղաց, երբ որ հանում էի Էդգարը երկրորդ պրայմ, վերջին խաղը հենց էդ էր։ Այստեղ կբացենք նվերները։ Այսօր սաղ նվերները բացինք, ժողովուրդ ջան։ Սակամուտի մեջ ինձ թվում է ես խնդիր չունեմ։ Սա օրվա նվերները վերկալել եմ։ Այստեղ նոր կվեստ է բացվել մոտս, էլի 80 հաղթանակ, բայց ոնց որ ասի, ես նվերները բացում եմ ու հելնում։ Star drop ու խաոսը հաջորդը։ Խաոսը գնաց։ Epic, mythic, mythic, legend չէր, Eve, Eve, mythic Eve։ Լավ է, ժողովուրդ ջան, այսքանն էր այսօրվա համար, Brawl-ի համար այսօր, այսքանն էր։ Ցտեսություն, կհանդիպենք մի քանի ժամ հետո, ուրիշ վիդեոների մեջ։ Bye bye։